ճիշտ ասած ես ինքս խմորեղեն շատ էի սիրում ու միշտ տան համար ասես թխում էի։ Ով գալիս էր ասում էր դու բիզնես ունես էլի խանութում, ինչի՞ չես դնում, ասի լավ ամոթա հիմա կասեն վերջելի։ Մեկ ես զգացի որ չէ պարապ շատ եմ ունում ու այդ էներգիա չգիտեի որտեղ ծախսեմ։ Ասի չէ, ես պետք է սկսեմ իմ բիզնեսը դնել, ամուսինը ստո ինքը իր գործ անի, ես էլ իմ գործը կանեմ։ Արդեն հադրութում որ ասում են իննայի խմորեղենա, արդեն ով մեր տունը կերելա, ում հյուրասիրել եմ, արդեն առանց նայելու առնում էր, գիտեմ որ շատ սիրով եմ էլի պատրաստում հավեսով ամեն ինչով։ Ոտենց սկսեցի ես իմ բիզնեսս փոքր դրեցի մեր խանութում, ուրիշտեղ չէի տանում։ Ես իմ հավեսով մեր խանութում սենց սախում ենք։ Ոտենց էլ նենց ստացվեց, որ այսօր միակ միջոցնա, որ իմ ընտանիքը հիմա կերակրում է էլի։ Ոչ մա չեմ վերցրել հետս, սենց ասեմ Ղարաբաղից գալուց։ Ուղղակի միքսերս տղես ա բերել Գերմանիայից ու շատ էի սիրում ես այս միքսերը ու այն բանը, որ ինքը այդքան ծանր ու այդ երեխին գրկած բերել ա միջև Հադրութ, իմ համար չգիտեմ դուրս գալուց հետ նայեցի, ասացի չէ, սա պիտի հետո ստանեմ, ավտոյի մեջ ինչ կան էլ տեղ չի եղել, գիրկս դրած ու բերել եմ ու այսօր ինձ պետք է կար սա, որ սա աշխատեմ։ Գրտնակը հարմար չի, իմս ուրիշ ձևի է։ Ինչին նայում եմ, մի բան ինձ հիշեցնում ա, որ փողել եմ այնտեղ։ Հիմա մտածում եմ մի հատ տեղ ճարեմ, որ տունը չի լինում, էլի տատիկների, պապիկների մեջ մի քիչ դժվար ա, երեխա կա փոքր։ Մեր ընտանիքը այնպես է, որ անընդհատ հույրեր ունենք, տենց օր չկա, որ մենք մենակ հաց պիտի ուտենք։ Միշտ ընկերներ, բարեկամներ, աշխարհի որ ծերից ասես գալիս են մեր տուն, թե Ղարաբաղը տեսնեն, թե Հադրութը, թե Գանձասար գնաք, թե բարձրանաք դիզափայտիլերները։ Ու այսօր ասում եմ էլի, դաժե նենց զարմանում ենք, որ մենակ եք մեր ընտանիքով ենք հացտում, ընկերները սաղցրված են, չգիտեմ միջև կվերականգնվի այս ամեն ինչը, երևի էլի ժամանակ ա պետքը, մենք էլ հարմարվենք նոր կյանքին, նոր ձևերին։ Քանի որ 92 թվին 20 տարեկան եմ եղել, էլի սաղ տեսել եմ, գիտակից տարիքում եմ եղել, որ հասկանում է ինչ է կատարվում ու մեկ էլ այդ նույնը իմ երեխեն տեսավ, այ ինձ համար էտա շատ ցավալի, որ միշտ մտածել եմ, որ իմ երեխակի չպիտի պատերյանս տեսնեն։ Աղջիկս էլ առաքիչ է աշխատում, որ փոքր ա եղել, միշտ հարցնում է Քրիստինա ջան, ի՞նչ ես դառնալու, որ մեծանաս, 2 տարեկան է, ասում է մամ, ես ուզում տաքսու վարորդ լինեմ, այ աղջիկ, դու աղջիկ ես, ի՞նչ տաքսի, ի՞նչ վարորդ, այն տղես է հակապատկերն է լրիվ իրան, այնի խելոք, հիմա նենց հաստացվել, որ աղջիկս առաքիչ է աշխատում, ասի Քրիստինա կակրազան, համսախ այդ բաները կիմանաս հասցեներով, դառել ես հիմա իսկականից տաքսի վարորդ։ 27-ին առավոտը ռումբը ընկավ, մարդիկ քնած, 7:30, միանգամից վեր թռա, ասեց է երեխեք պատերազմ ա, երեխեքը լացում են, գորգորոց ընկավ, երեխեքին հանեցինք, փոքրներին իհարկե, քույրս իր երեխու հետ, մեր տունն էր, ամուսնու հետ, վերցրեցին, գնացին Ստեփանակերտ ու յանիմ թե մենակ Հադրութից ա սկսել, տենց էիք մտածում, որ մեր կողմից ա սկսվել։ Ճամփին քորը զանգում ա, որ չի, ասում ա, ամբողջ Ղարաբաղը մեկ կրակում են, մենք ավտոյով անցնում ենք, մեր հետևից ռումբը անգնում։ Արդեն կռվի 4-րդ օրն էր, ախպերս վիրավորվեց, ճիշտ ասում են թեթև, դե ձերքն էր բեսպիլոտնիկը խփել ու բերեցին հիվանդանոց, մի ձերքով ես իմ եղբայրս բանը ուզում էր ծխի, ես եմ սիգարետը դնում բերյանը, ճանապարհին վառում եմ, որ ծխի, մի ձերքով քշում էր ավտոն, հասան Գորիս, ոստիկանները ստուգեցին, ասի տղա ջան, դու տենց ոնց ես քշել միջև Երևան, ասեց միջև Գորիս որ եկել է, միջև Երևան էլ կգնամ, ռմբերի տակով եմ եկել, հիմա ես խաղաղ ճանապարհով ոչ չեմ քշելու, եւ վերջիկներից մեկը ես եմ եղել Հադրութից, որ դուրս եմ եկել, արդեն էլ սննդամթերք էլ չկար խանութում, որ տղաներին բաժանենք, հացը բերում էին, բայց արդեն չկա էլի, զգում եք որ այն չի, ջուրը չկա, լուսը չկա, գազը չկա, ամուսնուս ասի դե ես մնամ, ինչ անեմ, լիշնի ռաս ժերտա կդառնանք, զոհերի ծուսակը չեմ ավելացնում, բեր գնամ երեխեքի մոտ, երեխեքի արդեն ստեղ էին, 4-5 ընտանիքով ստեղ էինք մնում, 92 թվի պատերազմից հետո
շատ Ղարաբաղցին է, որ արդեն մի քիչ սկսեցին բիզնես դնել, աշխատել, ասենք ում ձեռքը փողեր ընկնում, Երևան տուն էր առնում։ Ու երևի ճիշտը դա էր, ինձ թվում է։ Արդեն որ ուզում եք կահույք առնենք, ինչ առնում, ասում եմ բացովի լինում։ Ասում եմ Հովիկ ջան, ինչ ես ամեն ինչը բացովի առնում։ Ասավ այ աղջիկ, մենք ռազմական, պատերազմական երկրում ենք ապրում, ոնց ասած, պարախավոր բոճկի վրա ենք ապրում, էլի մի օր կգմփակ օդ, 20 հոգիս տա մարդ պետք է քնի։ Ու տենց է եղավ։ Ռուսաստանում որ գնում ենք շուկա ու ասում ենք ադրբեջանցիներին, դա առատորան, ես իրանց նայում եմ ու ես հիշում եմ ռմբերի ձայնը, պատկերացնում եք ինչ ուժս եմ ես ապրում, անգամ թուրքին տենալու, ու ինձ ասում եմ ինձ հեռու պահեք բարեկամն, ես ասում մի ասեք էսի թուրքա, անմեղ աչքերով աղջիկա կայնած առատորան անում, բայց ես չեմ կարող իրան նայեմ, թենք իրա համար ապրի, մեկա, մենք զգում ենք իրանք թուրք են, կարող է իրանք է մտածում են մենք հայ ենք, այս բանն էլ կա, չեմ կարող ասեմ, անգամ մի հատ դեպք եմ հիշում, Կիսլավոցկը մի հատ թուրքի նստած իրանց են բայաթիներ երգում, բարձր լացելով ես ձայներ էր գցած, բարեկամս ասեց, «Էս կնիկս դեմ ինչ նստած է», ասում է, ինքը իր միակ որդուն Ղարաբաղում կորցրել է, շատ մեղքս եկավ այդ կնիկը, գիտեք, սիրտս սենց լցվեց, էլի ես էլ եմ մայր, ես էլ ունեմ որդի, տեսել եմ որդի կորցրած մայրերին, դա Աստված խաղաղությունը այնքան ամուր լինի, այնքան չլինի կռիվ, այնքան մարդիկ մոռանան պատերազմի մասին, որ լավ ապրեն, թե իրա թող իրանք էլ լավ ապրեն, թող իմ երեխեքին էլ լավ ապրեն, չգիտեմ։ Ոչ մեկը չի ուզում երեխա կորցնել, ուզում էլ է թուրք, ուզում էլ է հայ, ոչ մեկը չի ուզում տուն կորցնել, ամենք այսպես չաշալվել, կարոցրել, ես չեմ հավատում, որ կարող է մի ամսից, հինգ ամսից հետ գնամ հանդրուտ։ Վերցրած հողերը, որ վերցնում են, մենք էիք ասում, Արյունը վերցրած հողը, այնպես չեմ տալիս, գնել չէ, թե միշտ ասում, հիմիկ ինչ ստացեց, Արյունը վերցրած հողը, Արյունը ուտվեցիք, սա է լավ, խելոնք մարդիկ, հասկացող մարդիկ պետք է մենում, Արյունը վերցրել ես, շատ վերցրել ես, հիմիկ քիչ դուր, կեսը դու, այս այլ, պետք է պայմանավորվեին, ինչ որ ձևը պետք է պայմանավորվեին, վերջ-վերջ ասում են հարևանները, հարևանները, այդ հարևանները իրար կողքի պետք է ապրեին, չէ, անկախ նրանից թե ինչ ինչ, պետք է իրար կողքի ապրեին, հիմիկ այդ թշնամությունը կրկնապատկվել է, եռապատկվել է, տասապատկվել է, հիմիկ չեք պատկերացնում, որ մարտունեցին կողքի աղդամի ժողովրդի հետ կարող ապրել, իսկ եթե դա խաղ անցներ այդ ամենը, հնարավոր է, խեր, սա սրիկաներ չէ, ժողովրդի մեջ կա, և լավ էր, ամեն մի ժողովրդի մեջ կա, հասարակ ժողովրդի մեջ է թշնամությունը չկար, է թշնամությունը ստեղծվեց։ Անգամ այս նեղ մոմենտին, որ այդքան գումար չկա հիմա մեր ձեռքը, մտածում եմ նենց անել, որ այս իմ գործիքները առնեմ, էլի թազան լինի, ու ամեն առնելուց հիշում եմ, որ բա ես ինչ թողել եմ դե, ես նույնից ունեի, բայց թողել եմ հադրութում, մեկ էլ ասում լավ է ոչինչ, մարդիկ իրանց երեխեքին են թողել հադրութում, ինչի մասին կարամ ես խոսամ, այդենց, չգիտեմ, ախր իրանք ավելի լավ բանի են արժանի, ոչ թե ես ճակատագրին, դավո դու, չգիտեմ, դու խրենքան լավն է, որ դու իրանք չունես զոհվես, Լովիկը, Դավոն, Սեթոն, այսօր իրանց երեխեքը պիտի որ մեծանան, իրանց ճահել կանան, 20 տարեկան աղջիկներ են մնացել են առանց ամուսին, դա որ դեղագրված։ Չնայած գալի եմ իկչը կարմրացնել, դե լավ ոչինչ, դե մեկը կարմրելու է։ Ասած ես Facebook-ում տեսա նման հայտարություն, որ Արցախից եկած ընտանիքներին օգնում են, դա քանի որ մաման տունը սապորը նստած տենց շատ վատ էինք բոլորս, հոգեպես էլի, որոշեցի մի բան գտնեմ, որ իրանք զբաղվեն, համ իրանց համար լավ կլինի, համ էլ տենց կդառնանք գումար աշխատած մեր ուժերով։ Facebook-ի էջը կար, մաման երբ հադրութում բաներ թխում, տորթեր, բան ցանկացած բան,
Ես միշտ նկարում էի, տեղադրում էի էջում, համ Instagram-յան, համ Facebook-յան էջում։ Հետո տենց արդեն որ եկանք, էջը մի քիչ թարմացրեցի, նոր լոգո մտածեցի, նոր անուն մտածեցի։ Թեկուզ տեղ ամեն ծառ, ամեն բան, որ նայում եմ, ես իմ մտքի մեջ սենց հիշում եմ Հադրութը, Հադրութի ես ինչ ծառին անման, Հադրութի ես ինչ մասին անման։ Երկու օրով եկել էի Երևան, որ ասել են դասի ենք լինելու, մտածեցի գամ Երևան, դնամ եթե online-ա, այդ ժամանակ կնորից կգնամ Հադրութ էլի։ Եկա տեսա, որ արդեն online-ա ամեն ինչը, 26-27-ին պապան ասեց կգա, ինձ կտանի Հադրութ։ Սպասում էի իրան, այն էր։ Ունեմ ես շենք մամունում, ասեց տարաս կայլի մի հատենց գնանք նայինք։ Հեկա նայեց ամեն ինչ կայլի, պաստավեն պեջերը կա, մեշալ կան կա, էլի միքսերը զվերսեցի եկա կայլից ու սկսեցի աշխատելու։ Քանսից քանսն եք աշխատում։ Ժամը ամենից ուշը 9-ից տեղ գնում։ Կարող 8-ից կեսել գամ, կարող 8-ին էլ գամ։ Ամենաուշը 9-ից տեղ։ Լավ, 9-ից այո, միջև 3-ը։ Միջև 8-ը նախ, էլի միջև ուշը եմ մնում, եթե գործ արնում 9-ը։ Լավ, եկեք ես պես անձ հարցի համար տա։ Ահա, որովհետև հնարավոր է ավելի շուտ ամուշ պետք լինի, հա, որ պայմանավորվենք։ Հատուպյանը իշնե սարքում է, այդ կոնյակի մեջ պահում եմ սաղ ծմերվա համար, որ պիանո վիշնա ծխվել է, որը պատվի բանի։ Հիմա ասես պիանո վիշնա ասի, հա, մեկ է հիշեցի, որ այդ բանը ես Հադրութն եմ թողել։ Սա ոգում չին եմ երեկ կգնամ սուպերմարկետին ու կճարեմ էլի։ Նո, գամ միրա ասի։ Հադրութից է, հա։ Հա։